Պարոն Սարգսյան, եզրափակիչ համար ձայնը տալիս եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, նախ միտչուն է, որ ինքնին նախագծի քննարկումը հետաձգելով մի քանի հարգելի պատճառներով։ Ես մինչև անգամ օրենքի շրջանառության, օրենքի նախագծի շրջանառության մեջ դնելը ազգային ժողովի 3 խմբակցությունների ներկայացրել է օրենքի նախագծերի փաթեթը, ասել եմ, որ ցանկանում եմ աշխատանքային քննարկում անենք, թե պատիվ ունեմ, թե Հայաստան Դաշինք և թե քաղաքացիական պայմանագիր ուսակցության գործընկերների հետ։ Խմբակցությունների կողմից նման շահագրգռվածություն չեմ տեսել, որոշ պատգամավորների հետ աշխատանքային կարգով քննարկումներ եմ ունեցել, բայց ցանկություն և պատրաստակամություն եմ հայտնել իրենց համար տեղում և ժամում անել քննարկումներ, որոնք որ մի մասը կայացել է, մի մասը չի կայացել։ 3 անգամ կառավարությունում քննարկում ենք ունեցել այս մասով և փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի ղեկավարությամբ եկել ենք կոնսենսուսային որոշումների, ընդունել եմ կառավարության առաջարկած 11 առաջարկությունները, բացառացած 1 կետի և 1 ենթակետի, ինչը նաև փոխվարչապետն է ընդունել, որ դա տրամաբանական է և թող դա որոշեն ազգային ժողովի պատգամավորները, ինքը ներքուստ դրա հետ համաձայնություն ուներ, խոսքը վերաբերվում է նոր քաղաքացիություն ստացող անձանց վերաբերյալ։ Ընդհանրապես ես ուզում եմ միած գանք բուն նյութին, ինչա օրենքի նախագիծը ենթադրում։ Առաջին մասով ենթադրումը, որ այն քաղաքացին, ովքեր որ չեն ծառայել ու չեն կարող ծառայել, տանք հնարավորություն ծառայելու, և երկրորդ մասով այն քաղաքացիները, ովքեր որ այն անձինք, ովքեր Հայաստանի քաղաքացի չեն, կգան կդառնան քաղաքացի 27 տարի լեռնելուց հետո, իրանց էլ տանենք ծառայելու, որպեսզի սրանով անհավասարությունը մեղմենք։ Բոլոր գործընկերներդ ու մեդ, որ ես առանձին զրույցներ եմ ունեմ խոսակցություններ, բոլորը համաձայնում են, որ այո, ստեղ կա անհավասարություն։ Եվ Տիկին Սարգսյանը, որ ասում է, որ անհավասարություն ենք ստեղծում, ենք անհավասարությունը մեղմում ենք, որտեղ այս պահին կա անհավասարություն 27 տարեկան լրանալուց հետո քաղաքացի դարձողների և այս պահին 27 տարեկանում գտնվող և հետախուզման մեջ գտնվող քաղաքացիների միջև։ Մենք ունենք անհավասարություն, չեք կարող ասել, որ չունենք, որտեղ մի կոմից գալիս են և 1000 դրամ վճարելով դառնում են քաղաքացի ու ազատ իրանց համար ելումուտ են անում մեր երկրում, մի կողմից նրանք չեն կարողանում, անգամ գործող կարգավորումների մասին է խոսքը, անգամ ինչ-որ աստղաբաշխական գումարներ վճարելու կամ ծառայության դիմաց ազատվել քրեական պատասխանատվությունից, այսինքն օրենքի նախագծի մի մասն է այս անհավասարությունը մեղմելը։ Հաջորդը, իմ հարգելի գործընկերները, ես շատ կցանկանայի, որ իրականում պարոն Ալեքսանյան, ինչ ես դուք ասեցիք, քննարկեինք, տեսնեինք, բայց նման ցանկություն չի եղել պատգամավորների կողմից։ Ես մեր պատգամավորների ցանկությունում հայտնել տվյալներ փոխանցել քննարկումներ, նման ցանկություն չի եղել։ Աշխատանքային քննարկմանը եկել է շատ քիչ։ Ես չեմ հավատում, որ կա, ես լավ գիտեմ էլի։ Հասկացա, դրանից առաջ ես 4 ամիս առաջ դրանից, անցած տարի աշտանն եմ ցանկություն հայտնել։ Հիմա ասենք 2 ամսով հետաձգենք վերջի օրը, կասեք աշխատանքային քննարկում արեցինք, չի բավականացնում, դա տրամաբանական չի։ Հիմա ես ձեզ բերեմ թվեր։ 2021 թվականին ունեցել ենք հետախուզման մեջ գտնվող քրեական բանակում չծառայելու համար հետախուզման մեջ գտնվող 11000-ից ավել քաղաքացիներ, նրանց մի մասը օգտվել են համաներումից, ունենք 359 քաղաքացիներ, խնդրում եմ պարոն Քոչյան, ուշադիր լսեք այս հատվածը։ Ունեցել ենք 359 քաղաքացիներ, ովքեր չեն օգտվել համաներումից, այսինքն ենթակայն եղել դատապարտման։ 359-ից դատապարտվել է ազատազրման 1-ը։ 2022 թվականին հայտնաբերվել է 422 քաղաքացի, նրանցից էլի ազատազրկման դատապարտվել է, փաստացի ազատազրկվել է 1-ը։ Գումարային հաշվարկով 779 քաղաքացուց դատապարտվել է ընդամենը 2-ը։ Այսինքն պատժի այն համակարգը և այն մոտեցումը, որ ասում եք, բոլորը պետք է ծառայեն կամ դատապարտվեն, փաստացի չի աշխատում մի քանի պատճառներով։ Ինչու՞, որտեղ այս 779 քաղաքացիները ինչպես է դառնում, որ 779 հոգի հայտնաբերվել են, բայց նրանցից դատապարտվել ընդամենը 2-ը, ինչը 1%-ից ավելի քիչ է կազմում։ Ինչպես է դա եղել։ Քաղաքացին ներկայանում է վարույթ իրականացնող մարմնին և ասում է, որ ես գործուն զղջացել եմ և ցանկանում եմ ծառայել։ Ես փոշմանել եմ, որ հանցագործությունը վար է, նման հոդված կա գործուն զղջալու հիմքով։ Փաստացի այդ քաղաքացին ցանկացել է գնալ ծառայության, բայց քանի որ մեր օրենսդրությունը նրան չի տալիս հնարավորություն ծառայելու, քրեական գործը կարճվել է ոչ արդարացնող հիմքով։
Bazmati unenk depkhev yev artharasnokh himkov e gortsa karshum. Yev nayev hoghi vra mer irapah marminern en asum, vor menk chenk karoganum markas tanel kalanki. Vortev ha orenki mech gratsa vor ov khosaphere petke datapartvi 03 3 vazatazrkman, bayz yev menk gnumenk dataran, datavoro testve paron Simonyan nel irabanakan varutsyan peti ir ait knakumne shat en gortsi, asme vor sa dzer subyekta che. Ինքը 27 տարի լրացածի համբարվում, ինքը ձեր սուբյեկտը չի, չեքի կարողանեք իրան ծառայության, հատկապես նա, որ ասում է, ես զղջացել եմ, իմ հարկի համար գործուն զղջալու հիմքով քրեական գործը կարճվում է, կամ դատապարտվել է երկու դեպքին կունեցել եւ պայմանական մեկ տարվա ազատազրկման եւ պատիժը պայմանականորեն չի կիրառվել, այսինքն 779 դեպքից երկու հոգու ենք մենք կարողանում կալանավորենք, մնացած բոլորը ազատ մեր հանրապետությունում ֆրֆրում են ու որևէ ոչ գումար են վճարել, ոչ ոչ ծառայել են։ Եթե ես օրենքի նախագիծը չընդունվի, կշարունակվի պրակտիկան նույն կերպ, ում 27 տարին լրանա, նրանց մեծ մասը կգան ու ասեմ, որ սա փաստաբանական համայնքի համար ամենայուղոտ կտորներից մեկն է եւ այս գործերը 90%-ով 99%-ով դատարանում շահում են, դա նաեւ վիճակագրությունն է ցույց տալիս, անգամ հիմա արդեն գործերը այնքան պատրաստ է, որ մենակ անուն ազգանունները փոխելով ուղարկում են դատարան, սա հիմնավորումների մեջ չկա, որ ես քաղաքացին եկել եմ, զղջացել եմ եւ այլն, այս մարդկանց մենք ոչ կարող ենք տանել ծառայության, ոչ կարող ենք գումար վկայենք, ոչ էլ կարող ենք դատապարտենք, ինչը ցույց է տալիս պրակտիկական պրակտիկան ու չնեշի, որ այս օրենքը ընդունվի կամ չընդունվի, դրա վրա բանը փոխվելու։ Ես ուղղակի առաջարկում եմ, ասում եմ, ժողովուրդ ջան, մարդիկ, ովքեր որ խուսափել են, եկեք այս մարդկանց համար ավելի վատ հարցնենք, այսինքն եթե օրենքը ընդունվի, երբ գանա ասի գործուն զղջացել եմ, ինձ մի դատեք, բայց տարեք ծառայության, այս դեպքում արդեն նրանք ասենք արի, քե ստանում ենք ծառայության, քրեական գործը կկարճենք միայն այն դեպքում, երբ նա գնա ծառայության, իսկ եթե կհրաժարվի ծառայությունից, արդեն չի դառնա, որ նա գործուն զղջացել է, քանի որ եթե զղջա, պետք է համաձայնվի գնա ծառայության, այ այս անկյունակ հարայինը։ Եվ հաջորդ հանգամանքը ասեմ, որը նույնպես շատ կարևոր է, հանձնաժողովը դրա վրա ուշադրություն չդարձրեց, ունենք բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր հաշվառման չեն կանգնել, թեկուզ ապրում են Հայաստանի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետությունից դուրս, կան նաև բազմաթիվ դեպքեր, երբ նրանք հաշվառված չեն եւ ապրում են Հայաստանի Հանրապետությունում, նրանք 27 տարի լրանալուց հետո հայտնաբերվում են եւ հաշվառվում են, որպեսզի ստանան անձնագիր։ Հաշվառման ժամանակ մեր պաշտպանության նախարարությունը տեսնում է, որ այս մարդը եղել է ազգությամբ հայ, Հայաստանի քաղաքացի, նա պետք է գնար ծառայության, բայց քանի որ չի հաշվառվել, նրան վայնկոմատից չեն կանչել, չեն հաշվառել, չեն տարել ծառայության։ Ինչ ենք անում հիմա։ Մենք նրանց բոլորին հաշվառում ենք եւ ասում ենք, գնացեք ձեր ճանապարհով հաջողություն, դուք ծառայելու պարտավորություն չունեք, քանի որ ինչ-ինչ հանգամանքներով, որևէ մեկի բաց թողումով կամ կոռուպցիոն ինչ-որ ռիսկով կամ անփոփոխության հետևանքով դուք չեք հաշվառվել ու չհաշվառվողների թիվն էլ է բավականին մեծ, մենք չհաշվառվող քաղաքացիներին գործող կարգավորումներով ազատում ենք ծառայելու հնարավորությունից, նրանք գալիս են, հաշվառվում են ու չեն ծառայում։ Իմ առաջարկած տարբերակի դեպքում, եթե նրանք 27 տարեկանից հետո կգան եւ կհաշվառվեն, նրանք պարտավոր կլինեն կամ ծառայելու կամ գումար վճարելու, ինչը կվատթարացնի նրանց վիճակը եւ նաեւ հավելյա ռեսուրս եւ զորակոչ կբերի մեր պետությանը։ Շատ լավ, մի խանգարեք էլի, պարոն Ղազարյան, դուք որ խոսում եք, ոչ մեկը չեր խանգարում։ Բանի սահմանային տարիքի մասով Տիկին Սարգսյան, երբ ասացիք դարձնում 45, իրականում ես չեմ դարձնում 45, այսօր էլ դուք նշեցիք, որ 27 տարին է համարվում առավելագույն շեմը ծառայության, բայց ասեմ, որ սպայական կազմի համար դա 35-ն է, եւ քանի որ գործող փոփոխությունները նաեւ որ կառավարությունն է առաջարկում, մենք շեմը բարձրացնում ենք, սարքվենք 45, որպեսզի սպայական կազմը նույնպես կարողանա օգտվել այս հնարավորությունից եւ չդատապարտվի կամ վաղեմությունով կամ այլ հիմքով գործը չկարճվի։ Եվ այս մասով մենք սահմանում ենք 45-ը, նույնը եւ առաջարկում եմ սահմանել նոր քաղաքացիություն ստացող անձանց մասով։ Առաջին խումբը համարեմ հարցերի սպառված, ես համաձայն եմ կառավարության բոլոր առաջարկների հետ բացառությամբ անցումային դրույթի, որը նախատեսում է, որ պետք է անցումային դրույթ լինի, որ օրենքից օգտվեն 25 տարեկանը լրացածները, քանի որ նաև պարոն Սիմոնյան ասաց, որ դա կարող է հակասահմանադրականություն առաջացնել, առաջարկում եմ այս անցումային դրույթը հանել եւ թողել այնպես, ինչպես որ մենք քննարկել ենք եւ ինչպես հավանածուն է արժանացել կառավարությունը։ Նոր քաղաքացիություն, միայն պարոն Աղազարյանի ասացի հետ կապված կասեմ, որ միայն
մեկ հարցի շուրջ կարող եմ դեռևս գալ կոնսենսուսի, բայց սա կլինի իրականում կոպիտսխար եւ ռեսուրսի մատում, եթե մենք օրենքը չտարածենք նոր քաղաքացիություն ստացողների մասով 18-ից 45-ի վրա, այլ թողենք ինչպես առաջին ընթերցման ընդունվել 18-ից 37 տարեկանների վրա, ինչու, որովհետեւ մենք հսկայական ռեսուրս կկործնենք, այս քաղաքացիները չեն գա ուղղակի կամ կգան Հայաստանի Հանրապետություն, չեն դառնա քաղաքացի ու մեր մեջ կապրեն լինելով ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Եթե ուզում եք այդ ռեսուրսը մենք չօգտագործենք, ես ուզում եմ օգտագործենք, բայց որպեսզի ամբողջ նպատակը օրենքի եւ այն արդյունքը, որ մենք շահելու ենք, որպեսզի դա չվտանգենք, ես պատրաստ եմ դրանից հրաժարվել, բայց խնդրեմ ձեզ մեկ անգամ եւս մտածել, եկեք օգտագործենք այդ ռեսուրսը, մենք որևէ բան չենք կորցնելու։ Եթե մենք կտանք այս քաղաքացիներին հնարավորություն, սողանցքը փակենք, այո, պարոն Խաչատրյան, սողանցքը փակենք, որ չկարողանան հրաժարվել, եւ նրանք, ովքեր կհրաժարվեն քաղաքացիությունից, երբեք դառնան քաղաքացի, պարտավոր լինեն 2 տարի ծառայեն, բայց մարդ, եթե օրինակ ծնվել է Վրաստանի Հանրապետությունում, օրինակ մեր ախորքյալակցիները, իմ կուրսում ունեցել եմ ես ախորքյալակցի ընկերներ, նրանք չեն դառել Հայաստանի Հանրապետության քաղաքացի մինչեւ 27 տարի լրանալ, նրանք չեն ծառայել, նրանք գումար չեն վճարել։ Իմ առաջարկած փոփոխության դեպքում ես չեմ ասում, որ բոլոր նրանք շտապելու են դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եկեք արդար լինենք, այսօր մեծ գայթակղություն Իրանից, բացի որոշ երկրներ ճամփորդելը, չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիության կապուտ անձնագիրը։ Եվ եթե այս փոփոխությունը ընդունենք, այնպես չի, որ բոլոր վիդահայերը կամ Մոսկվայից եկած, Մոսկվայում ծնված կամ Ամերիկայում ծնված բոլորը լեղապատար գալու են, որ դառնան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ շուտ 2.5 միլիոն վճարեն կամ 1 տարի, ոչ, 14000 մարդու տալու են հնարավորություն, դրանցից կօգտվեն 500-ը, 100-ը կամ 1000-ը, թող օգտվեն, չեք ուզում օգտվեն, թող չօգտվեն, իսկ Աստծո, թող շառունակեն մնալ օտարերկրյա քաղաքացիներ, 27 տարեկան դառնան, նոր դառնան քաղաքացի, ոչ գումար վճարեն, ոչ ծառայեն, եթե դուք դա եք ուզում, խնդիր չկա, բայց ես ուզում եմ այդ ռեսուրսը մենք ճիշտ օգտագործենք, այդ մարդկանց սարքին քաղաքացի, իրաց երեխաներն էլ դառնան քաղաքացի, իրաց երեխաներն էլ ունենան պարտավորություններ, եթե մենք նրանց չենք սարքում քաղաքացի, նրանց երեխաներն էլ չեն լինում քաղաքացի, էլ չեն դնում, որ ազատվեն քաղաքացիությունից, հասկանում եք, էս ասա հարցը, մենք ունենք տարիներով մարդիկ գնում են քաղաքացիությունից, հրաժարվում են, բայց էսի դրան չի վերաբերվում։ Ես ասացի, պարոն Ալեքսանդրյանի, պարոն Խաչատրյանի ասած առաջարկներին համաձայն եմ, փակենք շլյուսը։ Ու ես այսօր կառավարության ղեկավար կազմի հետ խոսացել եմ, ինձ ասել են, որ դու ոնց ցանկանում ես, քանի որ դու երկար քննարկել ես եւ դու ամենալավն ես հասկանում օրենքի տրամաբանության մեջ, արա այն առաջարկները, որոնք դու ճիշտ ես համարում։ Ես, ինչպես որ նաև երթվել եմ ազգային ժողովի պատգամավոր դառնալուց, բերել եմ այս օրենքի նախագիծը եւ վստահ եմ, եւ ցանկացած մեկի հետ խոսալու ընթացքում կարող եմ ժամերով հիմնավորել փաստական, եւ դուք էլ կհամոզվեք դրանում, որ իմ ասածների մեջ կա տրամաբանություն։ Եթե համաձայն եք, ես կցանկանամ, պարոն Քոչարյան, որպեսի երկու փուլովանենք, ընդունենք սկզբից պաշտպանության նախարարության ասած առաջարկները բացառությամբ իմ ասած գետի, հետո նոր դնենք քվեարկության ներքին գործերի նախարար բացառությամբ անցումային դրույթների, անցումային դրույթը 25 տարի լրացած կլինեն, այսինքն տենց ընդունվի, այսինքն այդ պահանջի կոն բոլորի վրա աշխատի միշտ տարած է, միշտ Հակյո, բայց հիմա չհասկացաք, հիվարկեց, որ առաջարկ ընդունեցի, 18-ից 25-ը դասեր, բացարձան 27 լրացան։ Հիմա ես ասում եմ, եկեք բաժանենք երկու մասի, առաջի հերթին, առաջին մասը քննարկենք։ Միվարկյան, հասկանանք, մենք մետքեսակ հասկանալու։ Ամեն փոփոխություն պետք է ընդհանրապես առանձին դնենք քվեարկության։ Հիմա պարոն Արման Սարգսյանի առանձ առաջարկը դնենք քվեարկությամբ, ի բոլոր պաշտպանության նախարարության կառավարության այս մասով կարծիքներ ընդունում եմ, կարող եմ դրանք նաև թվարկել 45-ի մասը, որպեսզի տարանջատենք սպայական կազմը, մյուսից տարանջատենք տեխնիկական ընդեղ հարցեր կա, որ էլի առաջարկել են պայստազորում հաշվառելու հետ կապված, դրանք բոլորը ընդունում եմ, նաև այլ բաներ էլ կան, որ օրենքից բխող այլ փոփոխություններ պետք է անենք, դրանք էլ եմ ընդունում, այլ ընտրանքային մասը թողում ենք բաց, դա համաձայնության եկեք, եթե ինքը ուզում այլ ընտրանքայից օգտվի, թող միջով 27-ը կա, եթե 27-ից հետո այդ նրան չտանք այլ ընտրանքայինից օգտվելու հնարավորություն, սրա մասին էլ ունենք կոնսենսուս, առաջարկում եմ ես մասով պաշտպանության նախարարության վերաբերվի 27-ը լրացածին, ինչը բացառությամբ անցումային դրույթի, անցումային դրույթը հետեգալներ, որ օրենքից անցումային դրույթը, որը
comitetul iară cine este mecanismul în care mazăi nu ți-am profar ce a petit mod, hai te vălnești vor orenki scăpări în altele dinang, un cinci tari la rătăs călini orenki într-un moment pahin, paiet cani vor da naiv parun simulă naștet vor caloghe liner ha ca să mai adrecan arăși cum am sumat drite hanu. Այս պայմանավորվածությունը այսպես էր, որ ազգային ժողով է թող դրա վերաբերյալ։ Հիմա այդ եմ ասում։ Կառավարության դա ներողություն։ Կառավարություն թողել է մեր դաշտում։ Մեր համար ՊՆ-ի համար ընդունելի չի եղել, դա քննարկվում է։ Այդ եմ ասում, դրա համար առաջարկում հանենք։ Այսինքն 27 տարին ենք թողնում, 25-ի մասին։ Այսինքն հա 27 տարի լրացած կլինի, միակ նրանք կարող օգտվեն օրենքից։ Այո, այսինքն Nai, anzi mai întrebuiți să ne sămbarăs, vaccinăng of darne, care au renkit octavi, care vor voros chapu băieți care le-am bazat în ce vor care de haka sămbară când joacă fi, arăcăr cum am anzi mai întrebuiți anec. Te ce tale te masă? Da, da. Îmi dau vreo mai multe vialnes? Ah. Şi atât, vă fi ce mai.